հրաշալի թուրմ ձեր ամբողջ օրգան համակարգի համար։ Իհարկե վերցնում ենք նեխուր, ընդամենը մի քանի ճյուղ լցնում բլենդերի մեջ, այնուհետև լցնում ենք վրան մեկ խնձոր, կանաչ խնձոր և իհարկե կոճապղպեղ թարմ վիճակով 2 սանտիմետրի չափ։ Իհարկե կտրատելուց հետո վրան ամբողջությամբ լցնում ենք ջուր, որպեսզի ծածկի, և բլենդերով հարում ենք այն, օգտագործում ենք ամեն առավոտյան 100 գրամ և քնելուց առաջ 100 գրամ։ Լավացնում է ամբողջ օրգան համակարգերի վիճակը և վիտամիններով, և միկրոէլեմենտներով, և լավացնում է աղիների աշխատանքը։ Այն ունի հակաբորբոքային հատկություն, մեր կոճապղպեղը, իսկ իհարկե քարավուզը, նեխուրը ունի հրաշալի հատկություն ոսկրերը ամրացնելու համար վիտամին K-ի շնորհիվ։ Սիրելիներս, ուզում եք ձեր ոսկրային համակարգը լավ լինի, օգտագործեք այս թուրմը։ Իհարկե, հոդերի սոնոգրաֆիան, եթե ունեք ոսկրերի ցավ, արժի ընդամենը 5000 դրամ, և բժիշկների բուժումից հետո ձեր խնդիրը կարող է թեթևանալ։ Ունեք նման խնդիր, ապա զանգահարեք 010 500 560, որովհետև, սիրելիներս, ոսկրերի ցավով ապրել անհնարին է, իսկ ժողովրդական բժշկությունը միայն կարող է թեթևացնել, բուժում է միայն բժիշկը։ Սիրելիներս, սիրեք ձեր օրգանիզմը, կատարեք այն, ինչ որ խորհուրդ է տալիս ժողովրդական բժշկությունը, և եղեք առողջ։